Այսօր ապրիլի 7-ն է մայրության և գեղեցկության տոնը օրվակապակցությամբ ուղերձ է հղել Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը։ Սիրելի կանայք, մայրեր, քույրեր, ջերմորեն շնորհավորում եմ ձեզ ապրիլի 7-ի մայրության և գեղեցկության տոնի արթիվ։ Սուրբ Մայրամ Աստվածածնի անվետմամբ սրբագործված այս տոնը կրկնակի խորհուրդ ունի և առավել կարևորվում է, քանի որ հնարավորություն է տալիս Վրեստին խոստովանելու ձեր նկատմամբ ունեցած մեր անսահման սերը, հարգանքն ու երախտագիտությունը։ Այսօր մեր ամենաառաջնային խնդիրներից մեկը վաղվա հուսալի ապագայի հանդեպ հավատի ու մատաղ սերնդի մեջ հայրենասիրության անկոտրում ոգու դաստիարակումն է, և այդ պատասխանատվության մի զգալի մասը դուք եք ստանձնել։ Սիրելի կանայք, մոր ու կնոջ նկատմամբ սիրո ու երախտագիտության դրսևորումները հայկական մշակության բաժանելի մասն են կազմում։ Դուք եք մեր կյանքի լուսավորային կետը, հանուն որի մենք ունակ ենք հաղթահարելու անգամ դժվարահաս բարձրունքները։ Հայ ընտանիքի ամրությունն ու հաջողություններն ավանդաբար խարսխված են եղել ձեր հոգատարության ու անձնազոհության վրա, ուստի առավել քան կարևոր է ձեր դրակատարությունն այսօր, երբ մեր երկրի առջև բազմաթիվ մարտահրավերներ կան ծառացած։ Կրկին անգամ շնորհավորելով ձեզ մաղթում եմ, եղեք միշտ երջանիկ, կենսուրախ ու լավատես, կենսատու ու արարող լույսով լցրեք մեր կյանքը, ձեզ անսպար սեր ու հաջողություններ եմ մաղթում։ Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյան։ Շանակում ենք թող աշկումը Սպիտակի տարածաշրջանի Ջրաշեն համայնքում Թորոսյան քույրերը երկրաշարժի հետևանքով հաշմանդամություն են ձեռք բերել։ 42 տարի անց նրանք մայրացել են։ Թորոսյաններին հյուրընկալվել է Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը։ Մարիամն ու Անգելինան մեկ ամսական են ապրում են Լոռու մարզի Ջրաշեն համայնքում։ Լոռու մարզպետը նրանց առաջին հյուրերից մեկն է։ Մարզի ղեկավարն առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետի ուղեկցությամբ է Թորոսյանների ընտանիքում։ Հայ ընտանիքի ամրությունն ու հաջողություններն ավանդաբար հարմատացած են եղել հայ կնոջ հոգատարությամբ ու անձնազոհությամբ։ Թորոսյան քույրերին ոչ տարիքը, ոչ էլ հաշմանդամության սայլակը չէր խանգարել սնել ու դասիրակել փոքրիկների, զգալ մայրության բերկրանքն ու հայ ժողովրդին նաև պարգևել ապագա մայրեր։ Մարզի ղեկավարն ուսանել է համարում կանանց որոշումն ու կրկնակի շնորհավորում, մաղթելով միայն երջանիկ մայրություն։ Ձեր այդ ուժը, ձեր կամքը ուզում եմ, որ փոխանցվի մեր բոլոր երիտասարդ մայրերին, այն աղջիկներին, ովքեր մայրանալու ցանկություն ունեն։ Սա մեզ համար շատ կարևոր, հատկապես այս օրերին, երբ որ մեր սահմանում մի փոքր լարվածություն կա։ Պատկերացրեք, որ Լամբարյանի հետ որոշեցինք, զանգեցինք գյուղապետի հետ, բժշկի հետ պայմանավորվեցինք, որ անպայման գալու ենք ձեզ շնորհավորենք այս Սուրբ տոնը, որովհետև դուք իրոք արժանի եք և օրինակ եք մեր բոլոր երիտասարդ աղջիկների ու կանանց։ Թորոսյաններին անակնկալ նվերներ, փոքրիկներին էլ դրամական աջակցություն ու նաև պատրաստակամություն մշտապես աջակցել ու նրանց անհոգ ու առողջ մանկությունն ապահովելու հարցում լինել ընտանիքի կողքին։ Սա հյուրերի դեմս մարզի ղեկավարի խոստումն է։ Անակնկալ ուներ նաև համայնքի ղեկավարը։ Աջակցությունների սկիզբն է սա միայն, այն շարունակական է լինելու, խոստանում են վերջիններս։ Առողջություն լի, հաջողություն լի, իրան ձեռի երկար լինի, մեզ էլ օգնության դեպքում օգնի։ Սուրբ Մայրամ Աստվածածնի ավետման, մայրության և գեղեցկության տոնի արթիվ Թորոսյաններին շնորհավորելով մարզի ղեկավարը դարձյալ խոստացավ, կարվի ամեն ինչ, որպեսզի Անգելինան ու Մայրամն իրենց մայրիկների հետ մշտապես շփտան։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Ջրաշեն։ Հիմա նոր սահմանային լարվածության մասին հիշեցնենք, որ Լոռու մարզում ստեղծվել է Լոռի Արցախ հանձնախումբ, որը մարզից ուղարկվող օգնությունները համակարգում է և դարձնում առավել հասցեական։ Գործում է նաև թեժգից Լոռու մարզպետանում 0322204013 հեռախոսահամարով։ Վաղարավոտից մարզկենտրոնում ակտիվ երիտասարդները առաջնագծում կանգնած զինվորներին օգնություն ցուցաբերելու նպատակով կազմակերպել էին առաջին անհրաժեշտության իրերի և սննդամթերքի հավաքագրում։ Նախ հայքի հրապարակում, այնուհետև Արցախ բուրակում ուսանողների կազմակերպած ակցիային ակտիվորեն մասնակցեցին քաղաքի և հարակից բնակավայրերի բնակիչները, իրենց հնարավորությունների սահմանում հագուստ հիգիենայի պարագաներ, երկար պահպանվող սննդամթերք, նպարեղեն և այլ անհրաժեշտ պարագաներ բերելով։
Կեսօրից հետո արդեն Վանաձորի Գրիգոր Նարեկացի եկեղեցու դահլիճում Լոռու մարզի տարածաշրջանի բոլոր խոշոր համայնքների անհրաժեշտ պարագաներ և սննդամթերք բերվեց։ Նախաձեռնությունն իրականացվում է Լոռու մարզպետարանի և Գուգարաց թեմի վերահսկողությամբ։ Միջոցներ են ձեռնարկված օգնությունների հավաքագրման, առաքման ողջ գործընթացը թափանցիկ դարձնելու, յուրաքանչյուր աջակցության մասին հանրությանը իրազեկելու համար։ Սա Լոռի Արցախ հանձնախմբի նախաձեռնությունն է։ Մենք անելու ենք ամեն ինչ, որ մեր զինվորը ոչինչի կարիք, մեր եղբայրները ոչինչի կարիք չունենան, և հավաստիացնում եմ ձեզ, որ այստեղ կանգնած յուրաքանչյուր երիտասարդ պատրաստ է ամեն պահի բացի թիկունքում ամուր կանգնելուց լինել նաև սահմանում մեր զինվորի կողքին ու սուստի տված մարտնչել թշնամու դեմ։ Նախաձեռնության իրենց ներդրումն ունեցան նաև Վանաձորի 11-րդ 30-րդ դպրոցի աշակերտներն ու տնօրինությունը։ Վերջիններիս ջանքերով սահմանին կանգնած զինվորների, կամավորների, ինչպես նաև սահմանամերձ համայնքների բնակիչների համար ուղարկվում էին հագուստ և սննդամթերք։ Ես հպարտության զգացում եմ ապրում և որպես մանկավարժ, և որպես տնօրեն, որ կարողացել ենք մեր սերնդի մեջ դասիրակել այն հայրենասիրական, այն գեղեցիկ, այն ազգայինը, հայի այն տեսակը ձևավորեցինք, որ նրանք կարողանում են մեր պապերի, մեր նախնիների թափած արյամբ ստեղծված հայրենիքը պահպանել ու պաշտպանել։ Այս ամենը կազմակերպելով ուզում ենք ցույց տալ, որ ոչ միայն իրենք են պայքարում թշնամու դեմ, այլ նաև մենք ուզում ենք նրանց օգնել և նրանց կողքին լինել։ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի 3-օրվա հավաքած սննդամթերքն ու անհրաժեշտ պարագաները նույնպես ընդգրկվեցին Լոռի Արցախ նախաձեռնության շրջանակներում։ Փորձում ենք ինչ-որ ձևով ցույց տալ զինվորներին, որ մենք նույնպես նրանց կողքին ենք և քաջալերում ենք նրանց ուժ և փառք մեր սահմանները իրենց ուժով պահելու համար։ Առաջնագծի թեժ մարտերին մասնակցող զինվորներին ոգևորելու համար գրություններ, նկարներ ու մաղթանքներ են թողնում արկղերի վրա։ Մենք ձեր կողքին ենք, հայ զինվորներ, բարի ծառայություն, հայ զինվոր, մենք ձեզ հետ ենք, քաջ զինվորներ, փառք քեզ, հայ զինվոր։ Վաշամատինյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ,